Ինչպես անել, որ միշտ բախտը ժպտա։ Հաջողության առաջին գործոնը՝ պարզություն։ Պարզությունը նշանակում է, որ դուք հստակ գիտեք, թե կոնկրետ ինչ եք ուզում։ Հստակությունն ու պարզությունը հաջողության 80%-ի գրավականն է եւ բախտը բերելու ամենագլխավոր գործոնը։ Բոլոր հաջողակ մարդիկ հստակ գիտեն, թե ինչ են ուզում եւ ինչ պետք է անեն, որպեսզի ստանան ցանկալին։ Անհաջողակ մարդը, որպես կանոն, շատ լղոզված է պատկերացնում, թե ինչ է ուզում կյանքից։ Ամենահասարակ վարժությունը, որ կօգնի ձեզ կանգնել պարզության ճանապարհին, թուղթ ու գրիչ վերցնելն է եւ գրելը, թե ինչ եք ուզում։ Կազմեք 10 նպատակներից կազմված ցուցակ եւ փորձեք հասնել այդ նպատակներին 12 ամիսների ընթացքում, սակայն սա անում է մարդկանց 10%-ը միայն։ Գործել։ Ձեր գործունակությունը դրսևորվում է գործերի քանակով, որոնք դուք կյանքի եք կոչում։